Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության նորեկտերին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Ուզում ձեզ բոլորիդ կրկին շնորհավորել։ Շնորհավորել, որտեվ շատ բարձր պարտականություն եք ձեռք բերել։ Այն երկրները, որտեղ դատական համակարգը որպես ամբողջություն կայուն է, վստահելի է, անկախ է, և գիտեք մնացած բոլոր բաղադրիչները, այդ երկրները իսկապես կայուն են։ Մենք մի քիչ առաջ խոսում էինք պարոն նախագահի հետ, և իհարկե համաձայն ենք, որ կան շատ երկրներ, որոնք հսկայական դժվարություններ ունեն, խնդիրներ ունեն, բայց միևնույն է, այդ դժվարությունների, խնդիրների լուծման ընթացքը շատ հանգիստ է տեղում, որտեղ այդ երկրներում գոյություն ունեն շատ առողջ և շատ ամուր դատա իրավական համակարգ գոյություն, որոնք դառնում են հենց այդ հիմնասյուն։ Եվ այդպեսի երկրների օրինակները բազմաթիվ են, և Եվրոպայում, և Եվրոպայից դուրս։ Եվ իհարկե ձեր բոլորի և մեր բոլորի խնդիրը նաև, որ մեր երկիրը դառնա իսկապես ոչ միայն ժողովրդավար, ոչ միայն ասենք ժամանակակից, շուկայական հարաբերություն, բոլորը ճիշտ է, բայց երկիրը նախևառաջ կայունության կարիք ունի, և այդ կայունության զգացումը քաղաքացին նախևառաջ ստանում է դատարանի հետ շփվելիս։ Որքան դատարանը անկախատեսելի է, որքան դատարանը թափանցիկ չի կամ ժամանակի իմաստով իր տրված, այսպես ասած, գործառույթը կամ ընթացքը, որ քաղաքացին դուրս է երկարաձգվում, այնքան անկայունություն է առաջանում և անվստահություն։ Հետևաբար խնդիրները բազմաթիվ են և կառուցվածքային խնդիրներ, որ մենք պետք է լուծենք դատական համակարգի հետ կապված անպայման, և կան նույնիսկ խնդիրներ, որոնք գուցե սահմանադրական են և այն օրենքի հետ կապ ունեն, բայց իհարկե ամենից առաջ, այսպես շատ դուք առաջամարտիկ եք, դուք այսպես ասած ճակատամարտի, դրական իմաստով ճակատամարտի առաջամարտիկն եք, և երբ խոսում են դատարանի մասին, դատարանը աբստրակտ չի։ Դատարանը հենց այն դատավորն է, որի հետ տվյալ քաղաքացին կամ կազմակերպությունը շփվում, այսինքն դուք դեմքն եք արդարադատության։ Հնարավոր է, որ ձեզնից յուրաքանչյուր հաջողություն եմ ասում, դուք բոլորդեր երիտասարդ եք, և ուսամ երկար տարիների անբասիր գործունեություն է ձեզ սպասում, ի պարզ մեր հայրենիքի և մեր երկրի, և կրկին անգամ ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Հաջողություն։